Մենք գտնվում ենք Ծափաթաղ գյուղի հարակից տարածքում։ Ըստ նախնական տեղեկությունների Տիգրանը կորել է հենց այս տարածքից։ Փրկարար շները, կինելոգները Տիգրանի եղբոր եւ ընկերների հետ հենց այս տարածքում այս պահին փնտրում են 3-ամյա Տիգրանին։ Հիշեցնեմ, որ ամբողջ գիշեր շարունակվել է որոնողական աշխատանքները, նաեւ փրկարարները Տիգրանին փնտրում են անօդաչու սարքով։ Պարոն Ցուցուլյան, կասեք ինչ ունենք, հա, այս պահի դրությամբ, ինչ վարկածներ կան նախնական, գիտենք, որ ամբողջ գիշեր որոնողական աշխատանքները շարունակվել են եւ հիմա նույնպես շարունակվում են։ Այս պահի դրությամբ ինչքան առաջ քաշված վարկածներ ունենք, բոլոր վարկածները ստուգվում են, իրականացվում են որոնողափրկարական աշխատանքներ, աշխատանքների ներգրաված են ոստիկանության 150 ծառայող եւ փրկարար ծառայության 150 ծառայող։ Ներկա պահին որոնողական աշխատանքները շարունակում ենք, կիրառվում են բոլոր տեխնիկական միջոցները, ինչպես տեսնում եք, դեռևս փոքրիկ Տիգրանի հայտնաբերման ուղղությամբ արդյունքներ չունենք։ Նաև մի վարկած կա, որ այս տարածքում է խաղացել, հա, վերջին անգամ այստեղ են տեսել։ Ստուգում են, բոլոր վարկածները ստուգում են, եւ ոստիկանության, եւ փրկարար ծառայության կողմից։